Եւ այստեղ չի բռնում Միացյալ Նահանգների շահը զսպել Չինաստանին եւ Միացյալ Նահանգների շահը այսպես կառուցել միջանցք, որը հիմնականում ծառայելու է չինական ապրանքների արտահանման գործին։ Այստեղ եւս հարցեր է առաջանում եւ այդ հարցերը որոշակի եզրակացություններ է բերում, թե իրական նպատակը այս ճանապարհում Միացյալ Նահանգների հայտնվելը ինչի համար է։ Հիմա գիտեք, մի վիճակ է ստեղծվել, երբ չափազանց կարևոր գործոններ ուղղակի Հայաստանի Հանրապետությունը բաժանում է, Արցախը տանք Ալիևին, ինչ ուզում է Էրդողանը տանք, Ալիևը տանք, վաղը ասելու է Մակրոնը ինչ ուզում է տանք, Տրամպը ինչ ուզում է տանք։ Հայաստանի հաշվին Մայր Տերեզա է աշխատում այս մարդը։ Ասում տպավորությունը սա է։ Բարեբախտաբար աղջիկ չի ծնվել, ազգային խայտառակություն կլիներ։ Ըստ էության սա մեծ աշխարհաքաղաքական խաղի մի էլեմենտ է, եւ այս էլեմենտում Հայաստանի Հանրապետությունը, ավելի ճիշտ Հայաստանի վարչապետը գնդակի դերում էր։ Երևի այսքանը որպես ներածական խոսք։ Կրկնեմ, չենք ալարել, բերել ենք այս քարտեզը, տեղադրել ենք, որ ավելի տեսանելի եւ հասկանալի լինի ինչ է կատարվում Հայաստանի շուրջ։